հայտարարեցին, որ պիտի վտանգ մի վախնար, պան չիկա, միայն դղարտներ պիտի դանենք, սուտ խապեցին, պիտի դանեն խարպեր իսինթակ անելու համար, կառավարիչին արչեր, որպեսի պաշտպանեն թուրքին պատերազմը, թուրք պատերազմնի, որպեսի պաշտպանեն լան հայերը ադորդի։ Կացին դղարտում արդեկը կացին։ Նո, դարեն խապեցին պանդանեցուցին նախ։ Ոնք, դու չմ աշկադակի մեջ։ Քաղաքի մեջ, այո, պանդի մեջ լեցուցին։ Հայրիկիս սուպ դիտանին, սուպ չկեցին, որ ներս էր տա դաջիկը, դա մեջ պնդրին դեսնեն, թե տանակ պանիր չի տրված չլա։ Սուպ ծերկես արի, գիավորեն խզի, ասանգնեն, հետեցին, թապեցին, չտես այդիս։ Իհեք թուրքերի եկան, իրենք թրնեցին հայրը։ Այնդեղի մասնավոր Բաշտոնյանը խրգեն, որ անիկակա արնե, ամեն մեկ դուեն, պանե դանե։ Եվ մեկ եկան ծերդունը հայրիկը դարավարդը։ Հայո, հայրիկը ստարին, այն բոլոր մեծերը, կիտագիսները մեծերը, այդպես արին դարին, նեցուցին պանդը։ Ասի երբ եղավ։ Այդ 15-ին, որ տագավին աքսոր չենք եղած, մեկ ամիս, երկու ամիս առաջ կար, ադամ մեն է ադի չեմ գնալիշ է։ Ունեմն մարդիկը հավակեցին ապտես։ Մեկ մասը առաջին ընկան, այդ մեծ անսնագորությունները, պրովեսորները, ասից էզի դարդրները, դենտիսները, տերծադները նմանապես, արեստավորները, բոլոր լեցուցին այդտեղը։ Եվ հայրիկի դավեն։ Այո, դարին այդտեղը։ Եվ վերջը երկու շաբաթ կամ երեք շաբաթ գխորին ասին, բան է, չարչարեցին այդտեղը, շատ կեշտ տեսակի են չարչարեցին այդտեղը։ Եվ գիշերը, բանը, մուտքը լար, վաղը լար, չուր, բաղչուրը գանեին, գլեցնեին իրենց բանդին մեջը, որ բաղի, եմ մդրագով գզարնեին անոն մեր կացած մարմինները։ Սուր ինչպես գիտես ասպեկ։ Ես կաց գերտայի դեսնելու և պանդանելու, դելիկ տանելու։ Եվ ասանք գրեց մարիս։ Եվ գլսային, ծայնը կուկար մեզի վար մայրի գբորային։ Սերի թաղան մոտին է։ Սուն ուրեմն պանդ կացիր ասոնք տեսած։ Ես կալ պանդը չեն ծկեր, որ էր տաստում։ Ես պանդեն առաջ, դուրսեն որոշ տեղմը գա, դուրսեն որոշ տեղմը գա, անդեղ գարնեի մեծ ծրկեն չեին ծկեր մենք իրտային պանդի մոտ։ Բայց դուրսեն ծայները գլսեիք մարդով։ Դուրսեն դունիս քաղաքիս մեջ գլսեինք, որտեղ շատ էր ու չէ։ Սեր դունի մեջ նույնիս ծայները գլսվել։ Այո, բորային, բորային, շատ կեշ, և մայրեր գունային, չայինք էվ մեզիկս չեն ուզեր, որ մենք գիտնանք, պամ և այլենք, դես ացը վիտակ։ Բայց ադոնք երեր շապատ վերջը մունետիկ կանչել դվին։ Եգեք ձեր սիրելիներուն մնակ պարով ուսեք, որովդեք բիտի դանեք խարպերտ։ Բանա, կաղակապետը բիտի իրենց հետ նստի, խոսի, ստայնեմ գործի սկսին, պատերազմը, պալքան պատերազմին, դեմուկ պատերազմին եղ էտ չեն գիտե, որպեսի պաշտպան, մեր հայերը պաշտպան է, ատխեղ ջերը, հանեցին դուրս, էպ որ հանեցին, ես տեսա ամբողջը, կացի, որ մայրիկի սետանունց է, տեսնեն, և նա նալվանդյան էր գարձեմ, ինչ էր, անոր գինը գար, չեմ գիտե, մեզի իրենց զենքերու գոթերը գան, անում մեզ գհրեին չեին ծկեր, որ հրապարագին վրա հաներ են, ծերկեր է դեվ ինգաված է, և մեզի գսեն, որ տեգեք պանրեք, որ մենք անում խարպետ պիտի երտան իստն տակ ասելը, կարձեն կնիտում բիտել լա, like that, you know, և վերջը երգար չու բիտի դեվ է, մենք բիտ վերատարնանք կան, անում կոմ բիտի թողում, շապատումը չի դեվ էր, լսեք դուք երբորովան։ Միայն թե անոնց գրել գտային, գսեին, որ գտանեն, կհասնեն պանին, այդ խայմախամը չէ, խայմախամը կաղակապետն է։ Խարպերտի համար կսեսում։ Ե՞, խայմախամը կաղակին է։ Այո, մի դյուրն է, all right, բայց… Վալին։ Վալին, վալին, դեսի, դի մինչե վերջ
valiyim bizi danık, valiyim bizi kınne, yevustaynım, amin megin, poroş panel bizi da, vur ertan et, kağıt baş panel, padrazmi, vur zivorneri çıkan Türkiye'nin bana sanıyor. Haydi git, tesar aksandın. Ayo, ayo. Hiç bir cagi meçhiz. Şahat kıyıt, geç bir cagi meç. Polorin dizerine nasıl kalkmaz. İnçü. İnçü, yerek şafat at. Ser halgımına yeter pek horserun çubuğu var panoşum vardı. What do you call that? Gaşiyeşim vardı. Ano vardı zeden. Gırnagneri polor morsunen ammen desa gedo. Adoramar vay baba mayrik to borayın. Aspar. Panoşçem onlara ganchi suyuştu. So hede vapar. Ason kanetsi minagan çoğur hayrikis biddesnen. Korek virüs, hayrigiz, askaganeriz, kovkovi kabbat, korek porus tohan garabede, koloru, sirkenin kabbat, danen. Fırnetsin doğan, horiyet kabbetsin. Az sevida, azın koloru canfanetsin. Ağır form artık nerümeç mayrırı. İnşpesin Nalbandiyan, profesör Nalbandiyan er, inçer Nalbandiyan, karsın maganım Nalbandiyan er. Anur gnoçu hretsin zargin sıketsin spanetsin amusin nal hede. Onda ta... Ayo, çiş tıra baragin vara. İnçü spanetsin atıyor. İnçü spanetsin. Voro vede boman çeyin gırnak kalır. Andesa bicagim et sıkazım ve çeyin gırnak kalır. Voro vede gini yega vore desne e hampure asor. Ye hrets gnoçu Zargavanım, Tartam Amusinan. O bir ön ovası gibi. Burayı geçiyor, jendermenerim. Türk jendermen. Ayo. Evsem, kısayım bu panden el, polonlar pandel etfat, panden tursanerim, burasın kapanerini.